Բարի երեկ ու հարգելի հայրենակիցներ, եթերում 30 րոպե հաղորդաշարն է եւ այսօր այն կվարեմ ես, Սահակ Միքայելյանս։ 2018 թվականը սկսվեց լի իրադարձություններով։ Ընդամենը 10 օրից մի քիչ ավել է անցել, բայց թվում է թե ամիսներ արդեն 2018 թվականի մեջ ենք, այնքան շատ իրադարձություններ կատարվեց։ Տեսանք Պարսկաստանի հեղափոխության փորձը, ցավոք կարելի ասել ապարդյուն ավարտվեց։ Տեսանք նույնիսկ Հյուսիսային և Հարավային Կորեան այսօր արդեն իրար հետ պատրաստվել են և ոչ միայն պատրաստվել են, այլ նստել են բանակցությունների։ Իսկ ինչ է կատարվում Հայաստանում, ցավոք սրտի ունենք քաղ բանտարկյալներին երկու հոգի, որոնք նստել են հացադուլի և արդեն մի քանի օր անց կլրանա մեկ ամիս, որ նրանք նստել են հացադուլի և կարծես թե իշխանությունները, թե լրատվությունը, թե ին մադիր դաշտը, բոլորը լռում են։ Միթե մենք նորից զոհեր ենք սպասում քաղ բանտարկյալներից։ Այսօր ես կխնդրեմ այս թեմայի շուրջ իմ զրուցակիցը կլինի, վստահ եմ, որ շատ-շատեր այդ կիրան ճանաչում եք, ով որ Երևանից է եկել, հարգելի պարոն Կարապետ Ռուբինյան։ Բարի երեկ ու պարոն Ռուբինյան, ինչպես եք։ Բարև ձեզ, շնորհակալություն, լավ եմ։ Շնորհակալություն, որ մասնակցում եք մեր հաղորդմանը։ Երևի թե լսեցիք, խոսքը գնում է քաղ բանտարկյալներ, այսօր 2018 թվականին գաղտնիք չի, որ Հայաստանում ունենք քաղ բանտարկյալներ, ցավոք սրտի և ճարահատված այդ մարդիկ նույնիսկ դիմում են այսօր հացադուլի, ոչ թե դիմում են, այլ դիմել են։ Այսօրվա մեր իրականությունը 2018 թվի անկախ Հայաստանում։ Կխնդրեի, դուք ձեր կարծիքը խնդրում եմ, ասեք, ինչ եք կարծում, ոնց կարող է այսօրվա հասարակության մեջ, այսօրվա աշխարհում ունենալ քաղ բանտարկյալներ և որոնք որ դրտված են նույնիսկ դիմել այսինց, ոնց որ ասաց, հացադուլի, մնա ծայրահեղ պայքարի։ Իրականությունն այն է, որ մեր իշխանությունները այսօրվա աշխարհում ոչ միայն կարող են անտեսել կալանավորների, քաղ բանտարկյալների պահանջները, այլ գիտեք, որ երբ պետք է լինում և անհրաժեշտ է իրենց իշխանությունը պահպանելու, նույնիսկ չեն զլանում, չեն կանգնում սպանություն կատարելու ուրեմն խնդրի առջև, այդպես որ զարմանալու ոչինչ չկա։ Իշխանությունները օգտվեցին այն բանից, որ հացադուլը հայտարարվեց ծննդյան տոներից և նոր տարուց առաջ, և այս ընթացքում ոչ մամուլն էր ակտիվ, ոչ պետական հիմնարկներն էին աշխատում, այսինքն բողոքի հասցեատերերը բոլորը խնդրույքների մեջ էին, դա էլ պատճառը, որ հնարավորություն չկար բողոքի ակցիաների միջոցով ճնշում գործադրել իշխանությունների վրա, որպեսզի բանտարկյալների պահանջները կատարվեն։ Հիմա տեսնում եք, որ արդեն տոներից հետո այնուամենայնիվ ակտիվություն կա, դատական նիստերն են վերսկսվել և հասարակության այն հատվածը, որը անտարբեր չէ, պայքարող է, արդեն երկրորդ օրն է, իսկ դժգոհությունը տարբեր ձևերով արտահայտում է։ Ես նկատի ունեմ, որ երեկչի առաջի օրը ուրեմն համիջապես դատարանից երթ եղավ մեքենաներով դեպի քրեակատարողական ուրեմն հիմնարկների վարչություն, որտեղ փորձեցինք վարչության պետի հետ հանդիպել, բայց նա այնպես էլ բարի չգտնվեց, գոնը մի փոքրիկ պատվերակություն ընդունելու և բացատրություններ տալու, ինչի արդյունքում տեղի ունեցավ ինքնապուխ բողոք, որը ապահետվեց պողոցը պակելով ամիջապես վարչության շենքի առջև, երեկել մարդու իրավունքների պաշտպանի վերասենյակի առջև է եղել նույնպիսի բողոքի ակցիա։ Այդ դրամասն է ես ուզում ճիշտ ասած, ասեի, զարուրելի իրականություն ունենք
30 տարի անց Հայաստանում ունենք մարդու իրավունքների պաշտպանության կոմիտե մշտական անձնակազմով, որը որ բացական մեր սովետական հասարակարգում 30 տարի առաջ, բայց դրա այդ միասին ունենք քաղ բանտարկյալներ, որոնք որ դրթված են հացադուլ հայտարարել մի երկրում, որը որ Եվրոմիության այդ պայմանագիրը ստորագրում եւ ճանաչում ամբողջ հանրության աշխարհում որպես իրավական դեմոկրատական երկիր, հասարակարգ։ Ինչ կարող եք ասել, արդյոք մարդու իրավունքների պաշտպանության այդ ստրուկտուրան ինչքանով հակասական կամ ինչքանով ծաղրի, ոնց որ ծաղրի երկիր է ստացում իրականությունը եւ ցավոք սրտի այսօրվա մեջ Հայաստանի իրականությունը եւ դեռ մարդու իրավունքների ոտնահարումը նոր երևույթ չի Հայաստանում եւ մենք ես ուզում եմ հիշեցնել, որ ունեցել ենք 2008-ի մարտի 1-ի դեպքեր եւ զանգվածային ուրեմն հետապնդումներ քաղաքական նկատառումներով քաղաքականավորներ բազմաթիվ են եղել դեպքեր։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքի պաշտպանի ինստիտուտին, որը ներմուծվեց որպես տուրք եվրոպական ուրեմն արժեքներին եւ ուղղությանը, միշտ ինչ որ տարօրինակ բաներ կատարվել են այդ ինստիտուտի հետ կապված, թե այն բան առումով, որ հասարակության դժգոհություն են առաջացրել ոչ կտրուկ արձագանքների համար, ավելի շատ տենց համակերպելու միտման համար, թե այն առումով, որ եթե նույնիսկ փորձեր եղել են ինչ-ինչ ձևերով պաշտպանել մարդկանց իրավունքները, ապա այդ դեպքում ուղիղ հակասության մեջ են մտել իշխանությունների հետ եւ ստիպված են եղել լքել պաշտոնը, հա, եւ այս վերջին մարդու իրավունքների պաշտպանը պետք է արձանագրենք, որ ամենա իր նախորդների համեմատ ամենա հարմարվողն է, ամենա անվողնաշարն է եւ ամենա հարմարվողն է։ Այսքանը։ Այո, այո։ Ես գիտեմ, որ դուք քաղաքականության էջ եք շարժման առաջի օրերից, կարելի ասել 88-ից եւ 30 տարի առաջ եւ բավականին, այսինքն ուզում եմ ասեմ, որ ձեր աչքի առաջ էր Հայաստան Հանրապետության ստեղծումը եւ դրա այդ միասին, այո, ոնց որ միևնույն ժամանակ կարելի ասել անկումը, որ դարավ ֆեոդալական երկրի վերածվեց, այն ինչ որ մենք այսօր ունենք։ Ես կխնդրեի, եթե դուք կարող եք ձեր ոնց որ ասած տեսակետը, ի՞նչ եք կարծում, ինչպես ստացվեց, որ սովետական միության լծից ազատագրվելու ճանապարհին մենք եկանք, գլորվեցինք հետ եւ իրականության մեջ ունենք այսօր ֆեոդալական հասարակարգ, նախկին սովետական բռնապետությունից ազատվել որպեսի դառնալ ֆեոդալական հասարակարգ, ո՞նց ստացվեց, որ 30 տարի անց մենք հայտնվեցինք ֆեոդալական հասարակարգում, ի՞նչ եք դուք կարծում։ Դե ինչպես միշտ կան, ինչպես օբյեկտիվ, այնպես էլ սուբյեկտիվ պատճառներ։ Սկսեմ օբյեկտիվ պատճառից, որ վերապոխումները, որոնք նախաձեռնվեցին անկախացումից հետո, ստիպված էին իրականացնել միաժամանակ պատերազմի մեջ գտնվելով, եւ այդ հանգամանքը բավականին զսպում էր ժողովրդավարական բարեփոխումների խորությունը, գործընթացը, հա, մասնավորապես հայտնի է, որ պատերազմող երկրում իշխանությունը ավելի կենտրոնացված պետք է լինի, եւ այդ էր պատճառը, որ օրինակ մարսպետների ընտրության չգնացինք, հա, բանի սահմանադրությունը բավականին մեծ լիազորություններ տվեց երկրի նախագահին, հա, այդ բոլորը կար, բայց միևնույն ժամանակ հետագայում բավականաչափ կամք չդրսևորվեց, երբ որ արդեն զինադադար էր եւ խաղաղ ժամանակներ սկսվեցին,
արդեն երևի իշխանության քաղցրությունը իր քայքայուց դերը կատարել էր եւ բավականաչափ կամ չդերսեւորվեց ռեֆորմները շարունակելու եւ իրական ժողովրդավարություն վերջնականապես հաստատելու համար, ինչ արտահայտեց ընտրությունների ուրեմն ոչ թափանցիկությամբ եւ կերտիկներով, հա, եւ հետագա իշխանությունները, որոնք արդեն գալիս էին իշխանության ապօրինի ճանապարհով, չունեին հիմք իրենց իրական էլեկտորատ չունենալով, ստիպված եղան ուրեմն հույսները դնել տրստի ուժերի վրա։ Եվ գալիս է արդեն ևս մեկ օբյեկտիվ հանգամանք, որը դրսից է պարտադրված, որ Ռուսաստանը, որը սկզբից անկախությունից ի վեր որդեգրեց նույնպիսի ժողովրդավարական բարեփոխումների ազատականացման ուղի, Պուտինի ուրեմն իշխանության գալուց հետո հետզետե կամաց-կամաց, բայց վերջին տարիներին արդեն բացահայտ բռնեցին կուրս իշխանությունները Ռուսաստանի խորհրդային միության վերականգնման, հա, այսինքն նոր գաղութացման ծրագիր գործի դրվեց, իսկ Հայաստանում իշխանությունները այնքան փույլ էին եւ այլ եմ ասում չունենալով ժողովրդականություն եւ պաշտպանություն ներսում, որ չկարողացան դիմադրել, եւ մենք վերջին տարիներին տեսնում ենք, թե ինչպես քայլ առ քայլ ուրեմն զիջում ենք մեր ինքնիշխանությունը Ռուսաստանի։ Այսինքն դուք համարում եք, որ Ռուսաստանի կողմից էր պարտադրված գաղութացման ծրագիրը եւ Հայաստանի իշխանությունները ստիպված եղան գնալ գաղութացման, թե Հայաստանի իշխանություններն էին տենչում գաղութացման, հովանավորություն էին սպասում հին սովետական հասարակարգերը նոր պիտակներով վերածնելու համար։ Դուք ինչպես եք ասում։ Ոչ, ցանկացած իշխանություն կուզենա, որ վերևից հրանգներ չլինեն եւ ինքնուրույնը։ Նույնիսկ Ռուսաստանի առանձին ուրեմն մարզեր ինքնավարությունների ղեկավարներ իհարկե ձգտում են, որպեսզի հնարավորին չափ ինքնուրույն լինեն։ Ռուսաստանի պարտադրանքը այստեղ էական է, նրանց քայլերը թե տնտեսությունում գերիշխող դիրքեր գրավելու, հա, թե հասարակության վրա 5-րդ շարաշան միջոցով ազդեցություն ունենալու ակնհայտ են, բայց այդ ջանքերը նրանք գործադրել են բոլոր հետխորհրդային անկախ պետություններում, իսկ այն իշխանությունները, որոնք ռեսուրս եւ կամ ունեցել են դրան ընդդիմանալու, այդքան էլ չեն ուժեր, հա, չեն գնացել այդ բան, իսկ քանի որ մեր իշխանությունները ապօրինի են, հա, զենքով արյունով ասել են իշխանության եւ չունեն որևէ 5 սեփական հողում, նրանք ստիպված են եղել ուրեմն գնալ այդ զիջումների, որպեսզի վայելեն Մոսկվայի հովանավորությունը, այս է իրականությունը։ Հասկանալի է, պարզ։ Ես գիտեմ, որ դուք, եթե չեմ սխալվում, 5 տարի եղել եք ազգային ժողովում պատգամավոր, ճիշտ է, կարծեմ երկությունը ճիշտ է, միջև 90, այո, 90-ականներին, ուզում էի տեսնել, լինելով ազգային ժողովում պատգամավոր, այսինքն լինելով իշխանության, կարելի է ասել, ստեղծման եւ իշխանության դիրքերի վրա, դուք հիմա ձեր վրա որևիցե պատասխանատվության զգացում ունեք, դուք զգում եք, որ թերությունները, բաց թողումները եղելա 90-ականներին, որոնք որ բերեցին այսօրվա այս ռեժիմին, ոնց որ ասած, ծնմանը եւ իր կայացմանը։ Ես եղել եմ 1990 թվականին ձևավորված Հայաստանի գերագույն խորհրդի պատգամավոր, այո, որը հրճակեց Հայաստանի անկախությունը, դա 90-ից 95 թվական, եւ 95-ից մինչեւ 99 թվական նաեւ եղել եմ արդեն ազգային ժողովի պատգամավոր, ավելին եղել եմ այդ ազգային ժողովի
փոխնախագահներից մեկը, մինչև 98 թվականը։ Այնպես որ պատասխանատվություն իհարկե կրում է այն բոլորի համար, ինչ տեղի է ունեցել այդ տարիներին։ Ասել, որ այդ տարիներին միանշանակ Մոսկվայից անկախ քաղաքականություն է վարվել, չի կարելի, որովհետև բազմաթիվ կախվածության թելեր կային, որոնցից ամենահիմնականը նշեմ, պատերազմի շրջանում դա զենքի մատակարարումն էր և իսկ դա տեղեր ունենում բացառապես այդ տարիներին Ռուսաստանի խողովակներով, և մենք պարտադրված էինք ուղղակի լավ հարաբերություններ պահպանել Ռուսաստանի ղեկավարության հետ։ Բայց նաև ուզում եմ հիշեցնել, որ Ելցինյան Ռուսաստանը շատ քիչ աղերսներ ունի ներկայիս Պուտինյան Ռուսաստանի հետ։ Ես հիշեցնեմ, որ Ելցինը նույնիսկ Ռուսաստանի ինքնավարություններին և մարզերին հայտարարում էր այն ժամանակ, որ վերցրեք այնքան ինքնիշխանություն, որքան որ դուք կարող եք ուրեմն ապահովել և իրագործել ձեր տարածքներում։ Եթե նա Ռուսաստանի ինքնավարություններին էր այդպես վերաբերվում, բնականաբար Հայաստանի այդպիսի ոտնձգություններ չկային։ Նաև մի փոքրիկ հիշեցում էլ անեմ, որ ըստ էության Լևոն Տեր-Պետրոսյանը, այն ժամանակների Հայաստանի նախագահը, Ելցինի համար ամենասիրելի նախագահներ երբ խորհրդային տարածքներում, և նա դա բացահայտ ցույց էր տալիս, և ինչ որ չափով նաև այդ հարաբերություններին ենք մենք պարտական, որ թեկուզ գոնը զենքի մատակարարման առումով բոլոր հարցերը այդ ժամանակ լուծվել են։ Մյուս հարցել կլինի փաստորեն այդ սերտ կապերը, ոնց որ դուք նշեցիք, պատերազմը իրանց հետ կթողեցին, ոնց ստացվեց, որ Հայաստանը 30 տարի անց լինելով պատերազմական իրավիճակի մեջ, նույնի զինադատարի ժամանակ, մենք բոլորս գիտենք, որ սահմանի վրա կրակոցները միշտ կան և միշտ զոհեր ենք ունենում, ոնց ստացեց, որ Հայաստանը միջև առ այսօր այդ սերտ կապերը ունենալով չկարողացավ սեփական զենքի և զինամթերքի արտադրություն, թվում է, թե տրամաբանական կլներ, ամենաառաջի բանը, ինչ որ Սովետական Միությունից կարող էր պահանջել Հայաստանը և ստեղծել Իրանը, նույն ծխախոտի կոմբինատ ունենալով, կոնե փամփուշներ կարող էինք արտադրել։ Այսինքն մենք պետք է լինենք այսօր տարածքում զենքի և զինամթերքի արտադրության երկիր, բայց ես չտեսա ոչ 90-ականներին և ոչ հաջորդ տարիներին։ Ինչ կարող եք ասել դրա մասին։ Ի տարբերություն ձեզ, ես տեսել եմ մեր իշխանության տարիներին գոնը փամփուշտի գործարան բացվել է, և ես տեսել եմ փամփուշտի արտադրությունը։ Ես կարծում եմ, որ հիմա էլ որոշ զինատեսակների արտադրություն կա, այսինքն չեմ կարծում, հաստատում է, խոսքը վերաբերվում է թեթև զինատեսակներին, բայց մեր ոխերին բարեկամ Ռուսաստանի ջանքերով Ադրբեջանը այնպիսի զինատեսակներով է զինվել հիմա, որոնք աշխարհում հատուկենտ երկրներ են արտադրում, և մեղադրել Հայաստանին, որ այդպիսի զենք զինամթերք չի արտադրում, ճիշտ չի լինի, հա, դա խոսքը գնում է զանգվածային ոչնչացման զենքերի մասին, հա, ինչ է, դրանով այդ զենքի մատակարարումները անելով Ադրբեջանին, նա Ռուսաստանը նաև պարտադրում է Հայաստանին համազոր զենք գնելու, այսինքն մրցավազք է պարտադրում, իսկ Հայաստանը ունենալով շատ ավելի սահմանափակ ռեսուրսներ և փող, ստիպած գնում է ուրեմն պարկեր վերցնելու ճանապարով, վարկեր վերցնելու ճանապարով, այդ վարկերով ռուսներից իբր ավելի էժան զենք գնելու համար, հա, ինչու է Ռուսաստանը դա անում, ես կարծում եմ ձեր հեռուստադիտողները շատ լավ գիտեն և հասկանում են, հա, Ռուսաստանին ձեռնտու է, որպեսզի Ղարաբաղյան հակամարտությունը միշտ ոչ շատ
թեժ վիճակով, բայց միշտ պահպանված լինի։ Երբեք չհանգուցալուծվի է, տենց ասած։ Միշտ մնա, որը թույլ կտա նրանց ուրեմն պահպանել իրենց լծակները թե Հայաստանի վրա, թե Ադրբեջանի վրա։ Հակառակ դեպքում Ռուսաստանը պարզապես ոչինչ չի ունենա անելու Կովկասյան լեռնաշղթայից դեպի հարավ։ Ես հենց դրա համար եմ ասում, որ համաձայնվեք այսօրվա, ինչպես դուք ասեցիք, զինատեսակներով, որով որ Ռուսաստանը սնում է Ադրբեջանին, ունենալ փամփուշտների գործարան, դա առնվազն ծիծաղելի կլինի, որ մենք կարողանանք հակառակվենք, բայց դրա հետ միասին հնարավորություն ունենալով նույն Ռուսաստանի դաշնության մեջ շատ-շատ թե գիտնականներ, թե մասնագետներ, թե բիզնեսմեններ, որոնք որ նույն զինվորական արդյունաբերության մեջ են ընդգրկված իրենց բիզնեսները, ոնց ստացվեց, որ Հայաստանում չկա դրա, ոնց որ ասած, կապող օղակները, նույն արտադրությունը, նույն դրոնները, հետաքն սարքերը, այդ տեսակի, այսինքն ուզում ասեմ, միթե համաձայնվեք, որ իշխանությանը երբեք դա առաջնական պահանջ չի եղել, որպեսզի կարողանանք ամրապնդենք մեր բանակը և մեր ապահովությունը, մեր սեփական արտադրանքով և մեր սեփական զենքով։ Այսինքն դա առաջնական պահանջներից չի եղել երբեք։ Նախ ասեմ, որ դրոնի արտադրությունն էլ նույնիսկ ունենք, հայկական դրոն կա։ Երկրորդը ասեմ, որ իհարկե իշխանությունները բավարար ուրեմն ուշադրություն չեն դարձրել ոչ միայն ռազմական արդյունաբերության, այլ ընդհանրապես Հայաստանի տնտեսական զարգացմանը և որպես հետևանք նաև ուժերը նաև ռազմական արդյունաբերություն։ Դրա ապացույցը մենք ստացանք ապրիլյան պատերազմի օրերին, չորսօրյա պատերազմի օրերին Արցախում, որից հետո խայտառակ դեպքեր բացահայտվեցին, թե այն առումով, որ սահմանը զինված չէ անհրաժեշտ ուրեմն ինֆրակառուցվածքներով, և թե այն առումով, որ նաև զենք զինա պահուստների վիճակը, վառելիքի վիճակը, դա խայտառակ դեպքեր բացահայտեցին, այսինքն բանակի կարգու կանոնն ու կանոնի բացակայությունը և կոռուպցիան էլ բացահայտվեց։ Բայց ինչ վերաբերվում է, դուք ասում եք, գիտնականներ ունենք, ինժիներներ ունենք, այնուամենայնիվ դուք նայեք աշխարհում փոքր երկրները, Հայաստանից շատ ավելի մեծ, բայց փոքր երկրները իրենց չեն կարող թույլ տալ այդպիսի ռազմական արդյունաբերություն ունենալ, որ միլիարդավոր ուրեմն դոլարների ներդրում է պահանջում և շատ մեծ հզոր արդյունաբերություն պետք է ունենաս, որպեսզի այդպիսի զանգվածային ոչնչացման հզոր զենքերի արտադրություն կարողանաս կազմակերպել։ Միայն այդ առումով արդար չի պահանջը դնել, որ ինչու Հայաստանը չունի, ենթադրենք, Սոլցեփյոկի արտադրություն, որը պարզապես վառում է զինվորներին խրամատներում, կամ ինչու չունի հրթիռային կամ հակահրթիռային համակարգներ։ Մնացած առումներով ձեր կշտամբանքը ճիշտ է, որ Հայաստանը անցած տարիների ընթացքում անընդհատ հետադիմական ընթացք է ստացել և ինչի արդյունքում չունենք ոչ նորմալ տնտեսություն, ոչ էլ նորմալ ուրեմն Այո, պարոն Ռուբինյան, որպեսզի միսկը ամփոփեմ, այսինքն ուզում եմ անդրադառնամ սենց 4 հանգուցալուծ կարևոր փաստերին. իշխանության, պետականության, իշխանության առաջնակարգ, ոնց որ ասած, պարտականությունները դա քաղաքացիների ապահովությունն է, որը իր բանակով և զենքով է, փաստացի պարզվում է, որ չկա այդ համար 1 կետը, չի աշխատում, պարտականությունները չի կատարված, դա մեկ, քաղաքացիների իրավունքների վերաբերյալ փաստացի Հայաստանում խոսքի ազատությունը արգելված է և դրա համար ձերբակալվում են ծեծ ու ջարդեր և նույնիսկ բանտերն են ընկնում, քաղաքբանտարկյալները ապացույց։ Եվ երրորդը
տնտեսական աճ, որը որ սպասվելի էր գոնե 30 տարի անց, ինչ որ փոփոխություն դա էլ չենք տեսնում, այսինքն պարտ գույքի դիմաց դա էլ չաշխատեց, այսինքն իշխանությունը դե ֆակտո իր ոչ մի պարտականությունը իր քաղաքացիների առաջ չի կատարում։ Հիմա ստեղ հարց է գալիս, եթե իշխանությունը ոչ մի որևիցե մի կոնկրետ կետը եթե կատարվեր, միգուցե եւ ոնց որ ասած ներողամիտ կլինեինք, բայց իրականության մեջ ոչ մի կետը չի կատարվում։ Ինչ է նշանակում, այսինքն սա ապա քաղաքացիական իշխանություն է, սա ընդդեմ Հայաստանի քաղաքացիներին այս իշխանությունը գործում։ Դուք համամիտ եք այդ մտքի հետ։ Էլի մասամբ պիտի ձեզ հետ համաձայնեմ, առաջինը ասացիք, որ համարում եք խնդիրը պիտի լինի իհարկե պետության եւ ժողովրդի պաշտպանությունը, միանգամայն ճիշտ է, բայց ապօրինի իշխանությունների համար մեկ խնդիրը այս տարիներին եղել է եւ հիմա էլ կա, կարճած մնալ իրենց զավթած աթոռներից, հա՞։ Այո։ Սա բնականաբար, եթե համար մեկ խնդիրը դա է դառնում, ուրեմն մնացած խնդիրները առնվազն դառնում են երկրորդ, երրորդ կամ չորրորդական։ Ինչ վերաբերում է խոսքի յավուն չկա Հայաստանում, ազատ խոսք չկա, ապա այդքան էլ այդպես չէ, մենք ազատ ենք խոսելու, ճիշտ է, մամուլի զանգվածային լրատվության միջոցների մեծ մասը գտնվում է իշխանությունների վերահսկողության տակ, բայց այնուամենայնիվ համացանցը թույլ է տալիս այլընտրանքային տեսակետներ, կարծիքներ հայտնելու, և մենք դրանից օգտվում ենք։ Այո։ Դուք պետք է ուղղակի հասկանաք, որ իշխանությունները այդ առումով բավականին հանդուրժող են մինչև այն պահը, երբ զգում են իրական վտանգ իրենց իշխանության համար։ Այդ իրական վտանգը հենց որ զգում են, արդեն դառնում են հրեշ, մի կողմ են դրվում բոլոր իրավունքները և կարող են մարդուն ձերբակալել, կալանավորել միայն տոնածառ դնելու մտադրության համար, կամ ինչպես Գևորգ Սաֆարյանի դեպքում արվեց, կամ Ժիրար Սեֆիդյանի վրա գործ սարքել բառից հուն իմաստով, հնարել գործ, և արդեն տարուց ավելի է պահում են անազատության մեջ, հա՞։ Այսինքն ազատությունները իշխանության թույլտվությունով է, որոշակի չափով եւ որոշակի ժամկետով, երբ որ իրանք են դառնում։ Այո, իրական վտանգ չեն զգում, այսինքն մենք մնացած բոլոր այս իշխանությունների ընդդիմախոսները կամ ճիշտ է շատ ինչ-որ բան պայքար ձեռնարկողները, նախաձեռնողները հաստատ իմացեք, որ քանի դեռ անկախության մեջ են, ուրեմն որևէ լուրջ վտանգ չենք ներկայացնում առայժմ այս իշխանությունների համար, հա՞։ Սա է իրողությունը, բնականաբար տնտեսական աճի մասին հիմա ինչ-որ խոսակցություններ կան, որ նախորդ տարին 2017-ը իբր կառավարությանը հաջողվել է տնտեսական որոշակի նույնիսկ մինչև 7% են ասում, հակված չեմ այդ թվերին հավատալու երկու պատճառով։ Առաջին հիմնականը, որ ոչ ես, ոչ իմ շրջապատը, ոչ հարևանությունը, ոչ ընդհանրապես հասարակությունը որևէ դրական տեղաշարժ չի նկատել անցած տարվա ընթացքում, ավելի վատացել է մեր բոլորիս սոցիալական վիճակը, բացառությամբ իհարկե իշխանական տաշտակից օգտվողներ եւ արտագաղթը միանշանակ դրա ապացույցն է, եւ արտագաղթի թվերն են նույն բանը ապացուցում, եւ երկրորդ թանգամանքը պատճառը չհավատալու, ցավոք սրտի մեր այդ տնտեսական վերլուծաբաններն են պրոիշխանական տնտեսագիտությունը սպորտի պես մի բան են սարքել, հա, որ կոմ ուզում են, գնդակը խփում են, ինչ թիվ ուզենաս կարող են մոգոնել եւ հիմնավորել, հա, այսպիսի ֆիչ վարչություն մենք արդեն տասնամյակներ ունենք, եւ բոլոր վարչապետներն էլ ոնց որ թե օգտվել են այդ մանիպուլյացիաներ անելու
հնարավորություն է ինչ։ Պարոն Ռոբինյան, ցավոք սրտի մեր հաղորդման ժամանակը սպառվում է, մեկ էլ վերջի հարցս կուզեի ձեզ ուղղել։ Վստահ եմ, որ դուք ինքներդ տեսաք, մեկ շաբաթ առաջ Կողքի Հանրապետությունում, Իրանում, այսենց շարքային մի հատ բան, ինչպես ձվի թանկացումը, բերեց մեծ ընդվզման։ Փաստերը մենք բոլորս տեսանք, ինչ կամ էլ որ կահվածը փակում էին, բայց իրականության մեջ ժողովրդի ընդվզումը փողոցներում ոստիկանության հետ պատերազմ, նույնիսկ կարելի ասել, որ պատերազմ է, այդ Մայդանին հավասար նկարներ եմ ես ինքս վիդեոներին եմ տեսել։ Ինչ եք կարծում, Հայաստանի երբ պետք է ձուն թանգանա, կամ ինչը պետք է թանգանա այն աստիճանի, որ Երևանում տեսնենք այդ ցասումը ժողովրդի, այդ ոնց որ ասած իրանց արտահայտվեն վերջապես, այսինքն դուք կարծում եք, որ դա կլինի մի օր, ընդվզում կլինի, թե չէ, դուք ինչ եք կարծում։ Ես Իրանով հատուկ չեմ հետաքրքրվել ցավոք սրտի, մեր վերջի դեպքերին անշուշտ հետևել եմ, բայց ես չգիտեմ, այդ դեպքերից առաջ նախանշաններ կային լարվածության այնտեղ, թե չկային։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանում ներքին լարվածությունը և դժգոհությունը շատ մեծ է, եթե չասեմ ահռելի է հիմա։ Եվ վերջին, ուրեմն, հետտոնական այդ օրերի նաև լարվածությունն եմ զգում, դուք գիտեք, որ երկդաշինքը արդեն նախաձեռնել է, և եթե չեմ սխալվում, հունվարի 19-ին երթ են կազմակերպելու, այո, քայլարշավ են անելու, այո, նշան բողոքի թանկացումների դեմ, հա, տեսնում եք, որ նաև այդ լարվածությունն է ավելանում քաղ բանտարկյալների և քաղաքական հալածանքների հետ կապված։ Միանշանակ ասել, որ պորտկում տեղի կունենա մոտակա ժամանակներս, իհարկե չեմ կարող, որովհետև մյուս կողմից էլ գործ ունենք զանգվածային հիասթափության երևույթի հետ, հա, չկա հավատ, որ պայքարը կարող է դրական արդյունք բերի, հա, և այդ հիասթափությունը զանգվածային բերում է ցավոք սրտի, ուղղակի արտագաղթի, ոչ թե ընդվզման, բայց բացառել ոչինչ հնարավոր չեմ համարում, միայն հիմա կարծանակեմ, որ լարումը քանի գնում մեծանում է, և դա ոչ մի լավ բան իշխանություններին չպիտի որ խոստանա։ Շատ բարի, շատ շնորհակալություն պարոն Ռուբինյան այս հանդիպման համար, հույսով եմ հաջորդ անգամ կհանդիպենք, տա աստված, որ ավելի լավ և ուրախ թեմաների շուրջ խոսենք, շնորհակալություն։ Ես շնորհակալ, հաջողություն ձեզ։ Ձեզ էլ հաջողություն։ Այսքանով ավարտենք այսօրվա հաղորդումը, սիրելի բարեկամներ, բարինս ձեզ, հաջողություն։